Հարգելի հայրենակիցներ, հրապարակենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերտ ընտրությունների քվեարկության մասնակիցների վերաբերյալ նախնական տվյալները, մեկ անգամ եւս նշելով, որ նշված տվյալները ստացվել են էլեկտրոնային տարբերակով։ Ըստ ստացված նախնական տվյալների հրապարակվում է թիվը ըստ Երևան քաղաքի եւ մարզերի։ Քաղաք Երևան քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 859,000, քվեարկության մասնակիցների թիվը 442,846 կամ 51.55%։ Արագածոտնի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 117,472, քվեարկության մասնակիցների թիվն է 58,737 կամ 50%։ Արարատի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 223,360, քվեարկության մասնակիցների թիվը 113,625 կամ 50.87%։ Արմավիրի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 235,840, քվեարկության մասնակիցների թիվը 104,880 կամ 44.47%։ Գեղարքոնիկի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 189,527, քվեարկության մասնակիցների թիվը 86,173 կամ 45.47%։ Լոռու մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների ընդհանուր թիվը 233,552, քվեարկության մասնակիցների թիվը 109,141 կամ 46.73%։ Կոտայքի մարզում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 242,022 է, քվեարկության մասնակիցների թիվը 121,212 կամ 50.08%։ Շիրակի մարզում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 226,763 է, քվեարկության մասնակիցների թիվը 93,510 կամ 41.24%։ Սյունիքի մարզ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 109,726, քվեարկության մասնակիցների թիվը 66,252 կամ 60.38%։ Վայոց Ձորի մարզում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 46,620 է, քվեարկության մասնակիցների թիվը 26,132 կամ 56.5%։ Տաուշի մարզում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 109,690, քվեարկության մասնակիցների թիվը 58,666 կամ 53.48%։ Այժմ ներկայացնեմ թիվը ըստ մարզկենտրոնների և մարզում 10,000 և ավելի ընտրող ունեցող համայնքների։ Քաղաք Երևան, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 859,000, քվեարկության մասնակիցների թիվը 442,846 կամ 51.55%։ Քաղաք Աշտարակ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 19,545, քվեարկության մասնակիցների թիվը 9,125 կամ 46.69%։ Ապարան, 17,982 է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը, մասնակիցների թիվը 10,578 կամ 58.83%։ Քաղաք Արարատ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 13,756, քվեարկության մասնակիցների թիվը 7,171 կամ 52.13%։ Արտաշատ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 21,495, քվեարկության մասնակիցների թիվը 9,909 կամ 46.1%։ Քաղաք Մասիս,
Քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 16974, քվեարկության մասնակիցների թիվը 8940 կամ 52.67%. Քաղաք Արմավիր, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 29472, քվեարկության մասնակիցների թիվը 12992 կամ 44.8%. Էջմիածին, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 46381, քվեարկության մասնակիցների թիվը 20369 կամ 43.92%. Գավառ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 22704, քվեարկության մասնակիցների թիվը 8692 կամ 38.28%. Քաղաք Մարտունի, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 10349, քվեարկության մասնակիցների թիվը 5321 կամ 51.42%. Քաղաք Սևան, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 19848, քվեարկության մասնակիցների թիվը 10232 կամ 51.55%. Քաղաք Վարդենիս, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 10565, քվեարկության մասնակիցների թիվը 5180 կամ 49.300%. Քաղաք Ալավերդի, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 18805, քվեարկության մասնակիցների թիվը 8554 կամ 45.49%. Սպիտակ, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 13269, քվեարկությանը մասնակցել է 6699 քաղաքացի, տոկոսը 50.49%. Ստեփանավան, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 14619, քվեարկության մասնակիցների թիվը 6414 կամ 43.87%. Վանաձոր, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 93705, քվեարկության մասնակիցների թիվը 44554 կամ 47.55%. Տաշիր, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 12411 է, քվեարկության մասնակիցների թիվը 5052 կամ 40.71%. Աբովյան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 44943 է, քվեարկության մասնակիցների թիվը 21625 կամ 48.12%. Եղվարդ քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմում է 19796, քվեարկության մասնակիցների թիվը 10489 կամ 52.99%. Հրազդան քաղաք, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 43975, քվեարկության մասնակիցների թիվը 20741 կամ 47.17%. Չարենցավան, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 29912, քվեարկության մասնակիցների թիվը 14612 կամ 48.85%. Ախուրյանում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմում է 13230, քվեարկության մասնակիցների թիվը 5464 կամ 41.3%. Անիում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 17100 է, քվեարկության մասնակիցների թիվը 7382 կամ 43.17%. Արթիկում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 15295, քվեարկության մասնակիցների թիվը 7180 կամ 46.94%.
Գյումրի քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 122118 է։ Քվեարկության մասնակիցների թիվը 46912 կամ 38.42%։ Գորիսում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 23580, քվեարկության մասնակիցների թիվը 13533 կամ 57.39%։ Կապան քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 35944, քվեարկության մասնակիցների թիվը 22079 կամ 61.43%։ Սիսիան քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 23687, քվեարկության մասնակիցների թիվը 13139 կամ 55.47%։ Եղեգնաձորում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 7448, քվեարկության մասնակիցների թիվը 3947 կամ 52.99%։ Բերդում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 26194, քվեարկության մասնակիցների թիվը 13436 կամ 51.29%։ Դիլիջանում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 20774 է, քվեարկության մասնակիցների թիվը 10225 կամ 49.22%։ Իջևանում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 14618, քվեարկության մասնակիցների թիվը 8527 կամ 58.33%։ Եվ նոյեմբերյան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 12994, քվեարկության մասնակիցների թիվը 6737 կամ 51.85%։ Այսպիսով, ըստ հանրապետության, քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը 2,593,572, քվեարկության մասնակիցների թիվը 1,281,174 կամ 49.4%։ Ըստ էության, սրանք էին նախնական տվյալները, որոնք մենք ստացել էինք, ինչպես արդեն նշեցի, էլեկտրոնային եղանակով։ Տեղամասային ընտրական հանձնաժողովները արդեն փակված են, և տեղամասային ընտրական հանձնաժողովները ընտրական օրենսգրքի պահանջների համաձայն պետք է սկսեն քվեարկության արդյունքների ամփոփման գործընթացը։